Չէ, դուք բոզի տղա եք պրոստը, հասկանում եք։ Դուք պրինցիպների մարդ չեք լսում, դուք փողի, դուք հանցագործություն եք անում հանուն փողի։ Ինչի այ դրա համար եք բոզի տղա, հասկանում եք։ Դուք հանցագործություն չեք անում, որ դուք ինչ որ պրինցիպների տեր եք, որ դուք ինչ որ սկզբունքներին, որը որ օրենքին դեմ է, դե չէ, դուք պրոստը պատի խլինք եք, էլի, այդքան բան, ինչ ասեմ։ Ձեզ մի քանի կոպեկ փող են տվել, իսկ եթե ասենք ձեզ տվել են, ասենք, չգիտեմ, 300 դոլար, այ եթե 400 դոլար տայիք, ձեր աղջիկը կթողնեիք, որ ձեր աղջիկներին, ձեր մամաներին, ձեր ծնողներին շինեն։ Ասենք ինձ թվում է հա, որովհետև եթե մարդը ինչ որ բանի համար, ասենք, փողի համար ինչ որ մի բան ա ուզում անի, եթե մի քիչ ավել տաս, կարող է էդ էլ անի, էլի, հասկանում եք, այսինքն տեղ պրինցիպ չկա, տեղ կա միայն փող։ Այո, դուք բոզի տղա եք, եւ ցավոք մեր ժողովրդի մեջ այդ դրանք շատ են ու մեծ մասը Ռուսաստանում։ Իհարկե ես չեմ ուզում ասեմ, որ Ռուսաստանի բոլոր հայերը տես են։ Չէ, շատ պարկեշտ ընտանիքներ կան, շատ լավ մարդիկ կան, որոնք որ գնացել են, որ լավ կյանքից չեն գնացել։ Ես ճանաչում եմ այդ մարդկանց, ես հարգում եմ այդ մարդկանց, ես սիրում եմ այդ մարդկանց, դրանց մեջ կան իմ ընկերներ, որոշները վերադարձել են, որոշները ցավոք մնացել են։ Ու գիտեք ինչն է ցավալի, սիրելի իմ հետևորդ, քանի որ իրանք իրանց քաքոտ երկրում VPN էլ, VPN-ա, VPN-ա, ինչ է, ինչ ոնց որ կանացի հիվանդություն լինի, ինչ որ տես մի հատ ինչ-որ բան ա, որը որ միանում են ինտերնետին։ Դե Պուտինը սխմե մամաներին սաղի բան ա արա, չէ։ Չեն է կարում նայեն էս եթերները, բայց արդեն ստեղ եկել եք, երևի ձեր Xiaomi հեռախոսները կամ Sony Ericsson Lift հեռախոսները կարող է պատա ինտերնետ ունեն, այ խեռիս գլուխներ։ Կարող է նայեք։ Դրա համար եմ ասում, տարածեք, ժողովուրդ ջան, տարածեք, թող նայեն։ Հա, ի դեպ, եթե ասում եք մեկ-մեկ կարաս իրա դեմը ասես, ուրեմն նայեք, այ ճիճուներ։ Այսօր խաղում եմ, այսօր որ դուս գա եթեր, երևի չեք հասցնի, էլի։ Կամերային թատրոնում եմ ելնում մեծ մասը, ասենք ամսի 20-ն էլ եմ խաղում, այ բոզի տղեկ, եթե ուզում եք ինձ իսկականից բան ասեք, ձեր ձեռից մեռնելը պատիվ ա ինձ, ասենք, էլի, որ հասնեք 30 հոգով ծեծեք, հարց չկա, ամսի 20-ին կամերայինում խաղում եմ, տար ինձ քեզ հետ ներկայացումը, դուք face control-ը չեք անցնի, իհարկե ձեզ չեն թողնի թատրոն, բայց դե թատրոնում եմ ելնելու, կարա գտնեք, էլի, նենց չի որ ասենք տենց